Բարև ձեզ։ Ծրագրման ընթացքում մենք հաճախ առնչվում ենք սխալների հետ։ Ինչ տիպի սխալներ դու օրինակ։ Առաջին տիպի սխալը, որի մասին մենք խոսանք, դա լոգիկայի սխալ է, այսպես ասած logic errors։ Նրանց հաճախ անվանում են bug, okay, bug-եր։ Ինչ նկատի ունենք bug կամ լոգիկայի սխալ։ Դա այն ժամանակ է, երբ ուրեմն մեր կոդը աշխատում է, այսինքն չի ջարդվում ծրագիրը, ինքը ինչ-որ գործ անում է, բայց այն չի անում, ինչ-որ մենք կուզենայինք, այսինքն աշխատում է ինչ-որ ուրիշ ձևով։ Ուրեմն որպես մի օրինակ, եկեք ուրեմն ուսումնասիրենք այս կոդը, որը իմ ուսանողներից մեկն է ուղարկել։ Ուրեմն ինքը փորձում էր գրել մի ծրագիր, որ անընդհատ ուրեմն ուզում էր մի թիվ, հա, օգտագործողից, միջև այն պահը, երբ գրում ենք exit։ Այդ պահին, այդ մնացած բոլոր թվերի գումարումը ինքը պետք է ցույց տա էկրանի վրա։ Եկեք տեսնենք ինքը աշխատում է, թե չէ։ Ուրեմն եթե գրենք ասենք 5, եկեք դա գումարած ասենք 3, որը կլինի 8, չէ, գումարած եւս 3, ինչու՞ չէ։ Պետք է որ լինի 11, չէ։ Հիմա exit ենք անում, exit, եւ տեսնում ենք, որ none, այսինքն այս կոդը ունի bug կամ լոգիկայի սխալ, հա, logic error։ Ինչպես կարելի է այդ տիպի սխալը գտնել։ Դե, քանի որ մենք ունենք bug, եկեք օգտագործենք debugger, ինչու՞ չէ։ Ուրեմն նախ եւ առաջ գրում ենք debugger, որպեսզի ուրեմն նշենք այն կետը, որտեղից որ ուրեմն մեր debugger-ը կկանգնի կամ pause-ա կտա, որպեսզի մենք քայլ առ քայլ անցնենք կոդի միջոցով։ Ուրեմն բացում ենք մեր Chrome DevTools-ը եւ աշխատացնում ենք իրեն։ Run։ Ահա, խնդրեմ, ես մի քիչ բարձրացնեմ, որ երևա։ Okay, հեսա մեր կոդը, չէ։ Okay, հիմա եկեք տեսնենք ինչ է կատարվում այստեղ։ Ուրեմն ստեղծում ենք այս երկու փոփոխականները, input-ը այս պահին undefined է եւ կա sum, որը 0 է, okay։ Հիմա այս ուրեմն prompt-ը անում, ասելով enter number, հեսա տեսնենք, ահա, սա է եւ ասենք թե մենք փոխանցում ենք 4։ Ասում ենք okay։ Այս պահին input-ը կունենա 4 որպես text իր մեջ, չէ՞։ Հիմա, այս պլյուսը հիշում է, եթե հիշում եք, երբ որ դնում ենք մենք տեքստի առաջ, ինքը դա փորձում է ուրեմն տեքստից դարձնել թիվ։ Այսինքն ինքը տեքստային 4-ից կփորձի դարձնել թվային 4 եւ կգումարի ուրեմն sum-ի հետ, որը 0 է, եւ մենք ուրեմն եւ վերագրում է այդ պատասխանը արդյունքը sum-ի մեջ, հետեւաբար մեր sum-ը դառնում է 4, որտեղ 0 գումար 4 անում է 4։ Okay։ Հետո, input-ը իհարկե հավասար չէ exit-ին, ինքը տեքստային 4 է։ Հետևաբար, մենք շարունակում ենք մեր loop-ը եւ նորից անում ենք prompt։ Դեռ ճիշտ է աշխատում, ամեն ինչ okay է։ Այս անգամ եկեք պաստանք 5, ինչու՞ չէ։ Okay, հիմա այս անգամ input-ը ուրեմն տեքստային 5 է, լավ։ Տեքստային 5-ից մենք այստեղ կստանանք ուրեմն թվային 5 եւ դա կգումարենք sum-ին, որը այս պահին 4 է, 4 գումարած 5 կլինի 9։ Եվ այդ 9-ը մենք կվերագրենք այս sum փոփոխականի մեջ։ Խնդրեմ։ Sum-ը հիմա 9 է, չէ՞։ Ամեն ինչը ճիշտ է աշխատում եւ իհարկե input-ը հավասար չէ exit-ին, ես որ մենք շարունակում ենք։ Այս անգամ եկեք գրենք exit։ Եվ ասում ենք ուրեմն գրում ենք exit, այսպես, ասում ենք okay, այսինքն input-ը հիմա exit text-ն է, չէ՞։ Եկեք ուշադրություն դարձնենք ինչ է կատարվում այս տողում։ Ուրեմն այս exit-ը այս տեքստը, մենք փորձում ենք դարձնել թիվ, բայց ինքը թիվ չէ, հետևաբար մենք ստանում ենք none, not a number, ոչ թիվ։ Իսկ եթե հիշում եք, եթե մենք none-ը գումարենք, կամ ցանկացած իրականում մաթեմատիկական օպերատոր օգտագործենք none-ի վրա որևէ ուրիշ թվով, արդյունքը լինում է none, այսինքն none գումարած ինչ-որ մի թիվ կտա none, none բազմաբաղկացած ինչ-որ մի թիվ կտա none, հասկացաք։ Այսինքն լինում է նեն գումարած sum-ը այս պայն 9, 9 գումարած նեն կտա նեն։ Հետևաբար, իհարկե աստեղ տեսնում եք, input-ը exit-ին հավասար չէ, դուրս ենք գալիս եւ alert ենք անում նենը։ Ահա, ակնհայտ է մեր սխալը եւ արդեն կարող ենք արդեն կոդի մեջ մտնել, այսինքն սա փակել եւ արդեն մտնել ստեղ ու ասել okay, ինչ որ մի բան պետք է այստեղ փոխվի, որպեսի այտենց չաշխատի եւ արդեն քայլ առ քայլ շտկենք այս սխալը։ Okay, հույսով եմ այդքանը պարզ էր։ Այսինքն, կարող են մեր կոդի մեջ լինել լոգիկայի սխալներ, Որը բնական է եւ հիմնականում ծրագրավորները մեծ ջանք են ծախսում գտնել այս տիպի սխալներ, հա, բագեր, այսպես ասած։ Հենց որ եթե դուք ունեք բագ ձեր ծրագրի մեջ, դա լրիվ նորմալ է, բոլոր ծրագրերը ունեն այդ խնդիրը, ուղղակի պետք է ճիշտ գործիքները օգտագործելով քայլ առ քայլ անցնել լոգիկայով, միջև դուք գտնեք այդ սխալը եւ իհարկե շտկեք։ Դա առաջին տիպի սխալն է։ Կան նաև սինտակտիկայի սխալ, այսինքն այսպես ասած syntax error։ Ինչ նկատի ունենք syntax error։ Երբ որ մենք լեզվի սխալ ենք թույլ տալիս։ Օրինակ, պատկերացեք, ստեղ անում ենք let input, չէ՞, let նշանակում է հիմա ստեղծելու ենք փոփոխական, input-ը իր անունն է, չէ՞։ Պատկերացեք, մենք ստեղ դրեցինք ինչ որ անկապ a։ Ասենք թե, հա։ Սա JavaScript-ի լեզվի օրենքներին չի համընկնում, okay, չի ենթարկվում։ Հետևաբար սա սինտակտիկայի սխալ է, syntax error, եթե մենք սրան աշխատացնենք հիմա, տեսնում եք սենց կարմիր գրված, ասում է syntax error, սա գիտենք ինչ է, unexpected identifier, այսինքն ինքը ասում է, հոպ, այս a անունն եմ ես տեսնում, բայց այս անունով ոչ մի բան գոյություն չունի, ընդհանրապես ինչի եք դրել սա ստեղ, բղավում ա մեր վրա։ Հիմա, որպեսզի մենք գտնենք այս սխալը որտեղ է եղել, մենք կարող ենք այստեղ սխմել, ինքը ասում է տողի անունը, հղում է դեպի տողը և ահա, խնդրեմ, անմիջապես տեսնում ենք, որ ահա, ստեղ կա այսպեսի սխալ, և անմիջապես մենք այս կոդը ուսումնասիրելուց տեսնում ենք, ասում ենք հոպ, դե իհարկե եթե մենք լեզուն գիտենք, որը անհրաժեշտ է, մենք տեսնում ենք ու ակնհայտ է մեզ համար, որ այստեղ կա սխալ, և մենք մտնում ենք, շտկում ենք և անցնում ենք առաջ, այսօրը այդքանը պարզ էր Okay, էլ ինչ տիպի սխալներ կարող են լինեն։ Դե պատկերացրեք, ուրեմն մենք ստեղծում ենք մի հատ function foo, ու մենք ուզում ենք կանչենք, բայց քանզի թե foo գրենք, գրում ենք foo, սենց, ու հանգարցակի, ասենք թե, չէ՞։ Եկեք ուրեմն սա աշխատացնենք եւ տեսնենք ինչ կլինի։ Ուրեմն run ենք անում, եւ մենք տեսնում ենք reference error, foo is not defined, foo is not defined, այսինքն foo-ն ստեղծված չէ, հա, ինքը գոյություն չունի, reference error, ոնց որ հղման սխալ, հա, այսինքն մենք հղում ենք փորձում անել դեպի ինչ-որ մի բան, որը գոյություն չունի, նա ստեղծված չէ, հետևաբար մենք ունենք այս խնդիրը, այսինքն մենք հիմա ստեղ սխմելով կարող ենք գնանք գտնենք հենց այն տեղը, որտեղ որ սխալը կա, տեսնում ենք, ասում ենք, ա, օքեյ, այստեղ դե պարզ է, ուպս, մի հատ սխալ բան ենք արել, ստեղ շտկում ենք դա, եւ ահա մենք շտկեցինք մեր խնդիրը, okay, դա reference error-ներ, այսինքն, երբ որ մենք օգտագործում ենք մի բան, որը գոյություն չունի։ Okay, էլ ինչ տիպի error-ներ կարող են լինել։ Ուրեմն պատկերացրեք, մենք ունենք սենց մի բան, let a թող լինի 3, եւ a-ին եկեք կանչենք։ Հա, դե իրականում սա իհարկե չի կարելի, որտեղ ոնց ինչ է նշանակում թվին կանչել։ Մենք կարող ենք ֆունկցիա կանչել, ոչ թե թիվ։ Բայց ասենք թե փորձեցինք անել, չէ՞։ Սա ջնջենք, ուրեմն, եւ որ աշխատացնում ենք, մենք տեսնենք, որ կա type error, a is not a function, a-ը ֆունկցիա չէ, ոչ ճիշտ է։ Type error նշանակում է տիպերի սխալ, այսինքն մենք օգտագործում ենք մի տիպ, որը թիվ է, ոչ այնպես, ինչպես որ ինքը պետք է իրեն պետք է օգտագործել, այսինքն իրեն փորձում ենք օգտագործել որպես ֆունկցիա, որը իհարկե չի կարելի։ Այսինքն նույնպես հիմա մենք կարող ենք ուրեմն սեղմենք ստեղ Եվ անմիջապես տեսնենք, որ ուպ անկա type error a is not a function, այսինքն մուկը երբ որ պահում եմ այս error, այս icon-ի շուրջ, վրան ինքը այս error-ը տալիս է եւ միանգամից տեսնում ենք, որ վայ մի րոպե այս a-ը իրոք ֆունկցիա չէ, ուպս, եւ մենք գնում ենք եւ շտկում ենք մեր սխալը, okay։ Հույսով այսքանը պարզ է, չէ՞, այսինքն մենք ունենք այս պահին ուրեմն լոգիկայի սխալներ, հա, որոնք debugger-ով ենք շտկում Եվ կանք ունենք ուրեմն սինտակտիկայի սխալ, երբ որ մենք ուրեմն ուղղակի կոդը սխալ ենք գրում, հա, ինչ որ լեզվի սխալ ենք թույլ տալիս, ունենք reference error, երբ որ մենք փորձում ենք օգտագործել մի բան, որը գոյություն չունի, եւ իհարկե ունենք type error, երբ որ մենք օգտագործում ենք մի բան, ոչ այնպես, ինչպես որ իրեն կարելի է։ Օրինակ, թվին օգտագործում ենք, փորձում ենք օգտագործել որպես ֆունկցիա, որը իհարկե չի կարելի։ Okay, հույսով եմ այսքանը պարզ է։ Հիմա այս տիպի խնդիրներ մենք կարող ենք ուրեմն տեստավորման ընթացքում գտնել, լուծել եւ այլն։ Բայց խնդիրը ինչու՞մ է, որ նաեւ մենք հաճախ առնչվում ենք խնդիրների հետ, error-ների հետ, որոնց պատճառը մեր կոդը չի, կար լոգիկան չի, այլ որովհետև դրսից եկած ինչ-որ մի ինֆորմացիա, օրինակ, սխալ ունի իր մեջ։ Օրինակ, պատկերացրեք, մենք ուզում ենք կարդանք մի քիչ JSON, չէ՞։ Այդ JSON-ը կարող է գա ուրիշ, ասենք, ինչ-որ server-ից, ուրիշ կոմպյուտերից կամ կապ չունի որտեղից, բայց այս բանին եկեք աշխատենք local storage-ի հետ։ Դենց որ եկեք անենք sense մի բան, local storage dot set item local storage-ում մենք գրում ենք data անունով ինչ որ մի text։ Ինչ text JSON։ Հեսա մի հատ JSON ստեղծենք, ուրեմն json.stringify եւ stringify-ենք անում մի հատ այս object-ը որի մեջ թող լինի name Joe, ինչու՞ չէ, okay? Հիմա սա եթե աշխատացնենք, ինքը ուրեմն այս կոդը կգրի մեր local storage-ի մեջ, այսինքն browser-ի հիշողության մեջ, կապելացնի այս բանալիով, այս անունով, այս ինֆորմացիան որպես text։ Եկեք աշխատացնենք։ Ահա, արեց։ Հիմա որպեսզի հաստատենք իրոք արեց, բացում ենք մեր dev tools-ը եւ գնում ենք application։ Եվ ահա տեսնում ենք, որ data-յում կա մի հատ sense text, որտեղ որ գրված է name Joe, okay? Այսքանը պարզ է։ Հիմա եկեք կոդ գրենք, որը կարդում է դա, այսինքն set-ի տեղը, ստեղ կգրենք get item data-ով, եւ սա ուրեմն մեզ պետք է վերադարձնի ինչ որ մի ինֆորմացիա, ասենք const data, որը դե տեքստային ձևով տեսքով է գալու, հենց որ եկեք իրեն վերածենք հետ որպես JavaScript object։ Դրա անելու համար մեզ պետք է անել json.parse data, եւ սա ուրեմն մեզ կվերադառնի obj, որին եկեք մենք debugger-ով նայենք, ինչու՞ չէ։ Ուրեմն եկեք աշխատացնենք։ Եվ ինչպես տեսնում եք, ուրեմն data-ն հենց այդ JSON-ն է, որը մենք հետ կարդացինք, obj-ը հենց այդ object-ն է, արդեն JavaScript object-ն է, որը ստեղծվեց այդ JSON text-ից, okay? Այսինքն ինչ է ստացվում, որ մենք այս JSON-ը կարդացինք եւ վերածեցինք դեպի JavaScript object, որը ունի name Joe, հիմա իր հետ կարելի է արդեն JavaScript որպես JavaScript object առնչվել։ Այսքանը պարզ է, չէ՞։ Բայց նայեք ստեղ, պատկերացրեք միջև այս աշխատացնելը, ասենք թե օգտագործողը գալիս է ստեղ եւ փոխում է։ Ասենք թե մի հատ այս ճակերտը հանում է։ Okay։ Ասենք թե սենց արեցի, չէ՞։ Հիմա եթե ես սա աշխատացնեմ, մի րոպե, եկեք debugger-ը մեջը պահենք եւ փորձենք, եկեք sense debugger դնենք ստեվերևը եւ այս կոդը աշխատացնենք։ Run։ Ինչ կլինի։ Ուրեմն նախ եւ առաջ մենք կարդում ենք ուղղակի data-ի տեքստը, չէ՞, որը այս տեքստն է, չէ՞։ Նորմալ է, դեռ կարծում եմ։ Հետո մենք փորձում ենք ուրեմն JSON parse անենք եւ մենք ստանում ենք մի հատ sense syntax error։ Բայց այս syntax error-ը մեր JavaScript-ի մեջ չէ, այս syntax error-ը այդ JSON-ի մեջ է, okay, որը դրսից է եկել, դա մեր ծրագրից դուրս էր, մենք կապ չունենք դրա հետ, բայց ինքը քանի որ կա, ինքը մեր ծրագիրը ոնց որ ջարդեց, ցխեց, հա, այսինքն եթե մենք ծրագրի մեջ դրանից հետո ուզենայինք էլի կոդ գրել, ասենք թե ասել, չգիտեմ, yay, այսպես, չէ, այս yay-ը չի աշխատի։ Տեսնում եք, yay չկա, ինչու, որտեվ ինքը հենց ստեղ գտավ այդ syntax error-ը, ինքը վերջ, մեր ծրագիրը ոնց որ սենց անջատեց, ու ասեց վերջ, սխալ կա, հոպ, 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 ինչ որ վատ բան է եղել, error-ը ուրեմն գնում է console-ում, որպեսզի մենք իրեն կարողանանք ուսումնասիրենք, ահա խնդրեմ, եւ վերջ, այսինքն մեր ծրագիրը դրսից եկած մի փոքր ինֆորմացիա ամբողջովին ջարդեց։ Տենց չի լինի, չէ՞։ Մենք չենք կարող մի հատ այս ծրագիր գրենք, որը այդքան հեշտ կարելի է ջարդվի, չէ՞։ Ինչ կարելի է անել։ Նայեք ստեղ, ուրեմն JavaScript-ը ունի մի կոնցեպտ, որը կոչվում է try catch։ Ինչ նկատի ունենք try catch։ Try նշանակում է փորձիր, catch նշանակում է բռնի։ Հիմա ասեմ ինչ նկատի ունենք։ Ուրեմն այս կոդը եկեք փաթեթավորենք try սկիզբ վերջ catch-ով։ Եվ ստեղ ինքը կարող է ընդունի error object։ Հեսա կբացատրեմ ինչ նկատի ունեմ դրանով։ Հիմա նայեք ստեղ։ Եկեք ստեղ debugger դնենք։ Ինչ է կատարվում ստեղ։ Try catch-ը ասում է հետևյալը։ Try նշանակում է փորձիր, եւ ունի սկիզբ եւ վերջ, okay։ Սա նշանակում է փորձիր աշխատացնել այս կոդը։ Փորձիր։ Եթե ամեն ինչ աշխատի, օքեյ, շատ լավ, կաշխատի, ինքը կավարտի ու տենց 13-14 սենց կշարունակի կոդը դեպի ներքև, օքեյ։ Բայց եթե ինչ-որ սխալ լինի, ինչ-որ error առաջանա, սխալ առաջանա, It's ինքը չի ուզում որ մեր ծրագիրը ուղղակի սենց ջարդվի ու պրծնի, այլ դրա տեղը այս catch-ի սկիզբն եւ վերջը կաշխատի, այսինքն այս կոդը կաշխատի, այն կոդը որ մենք կգրենք ստեղից մինչեւ ստեղ։ Եվ այս error object-ը, այդ object-ը որը նկարագրում է սխալը, error-ը։ Մայքեք ուսումնասիրենք իրեն։ Debugger-ը բացենք, սա clear անենք եւ աշխատացնենք։ Տեսակ, մտանք catch-ի մեջ, catch նշանակում է էլի եմ ասում, բռնել, այսինքն ինքը error-ը, սխալը, ոնց որ բռնում է։ Եվ այս error-ը, այս object-ը, որին մի րոպե կարող ենք նայենք ստեղ, եւ նայեք ինչ է, syntax error, unexpected token, blah blah blah, այսինքն դա հենց այն ինֆորմացիան է, եթե հիշում եք, որը տպվել էր console-ում։ Բայց քանի որ մենք արդեն բռնեցինք իրան, ինքը այլևս console-ում չի տպվել։ Որովհետև մենք բռնեցինք իրան։ Հիմա որ մենք իրան բռնեցինք, մենք արդեն կարող ենք որոշենք ինչ է պետք անել մեր ծրագրի մեջ։ Պետք է օգտագործողին ինչ որ alert անել ու ասել իմիջալոցեն ինֆորմացիան, որ դուք ուզում եք կարդայիք չաշխատեց կամ ուներ սխալներ, թե ինչ որ ուրիշ լոգիկա, թե նորեն փորձեր աշխատել, այդ արդեն ձեր լոգիկան է որոշում, բայց ձեր ծրագիրը չի ուղղակի անջատվում եւ ծխվում։ Ինքը շարունակվում է աշխատել։ Սա շատ օգտակար գործիք է, try catch-ը, այսինքն միշտ երբ որ դրսից ինչ-որ ինֆորմացիա է գալիս անհայտ, որին պետք է կարդալ, ես կառաջարկեմ try catch-ի մեջ դնեք, որպեսզի եթե հանկարծ այդ ինֆորմացիայի ֆորմատը լինի սխալ կամ շեղված կամ ինչ-որ խնդիրներ ունենա, ձեր ամբողջ ծրագիրը ցած չմարի, այլ շարունակի աշխատել եւ իհարկե եթե սխալ է լինում, ինչ-որ մի ձևով օգտագործողին, հա user-ին ցույց տվեք ու իմաց տվեք ինչ է կատարվում, որ ինքը հասկանա ինչի իրանց ուզած գործողությունը չեղավ կամ չաշխատեց, օքեյ։ Հիմա image-ալոց մի հատ էլ բան ցույց տամ այս try catch-ի հետ, նաև կա finally, այսպես։ Finally-ն այն բլոկն է կոդի, որը միշտ կաշխատի կապ չունի error եղավ թե չէ։ Այսինքն, եթե error լինի սկզբից catch-ը կաշխատի, հետո finally-ն կաշխատի, իսկ եթե error չլինի, միայն finally-ն կաշխատի, catch-ը չի աշխատի, հետո նոր կշարունակի մնացածը։ Հիմա ձեզ երևի հարց է ծագում, մի րոպե, եթե ես ուղղակի սենց catch-ից հետո այստեղ ասենք ինչ-որ կոդ գրեի, սենց, այդ նույնը չի ինչպես finally, սա սենց թե նենց կաշխատի, չէ, այս կոդը կաշխատի, եթե error ունենա մի հատ catch-ի մեջ կմտնի, հետո սա կաշխատի, եթե error չլինի, catch-ի մեջ չի մտնի, էլի սա կաշխատի, բա finally-ն ում է պետք, հիմա բացատրեմ ում է պետք, նայեք ստեղ, պատկերացրեք, այս ամենը դրած է մի հատ function-ի մեջ, այսպես, օքեյ, հիմա, մենք ստեղ ինչ-որ գործողություն ենք անում, որից անմիջապես հետո անպայման, finally, պետք է աշխատացնել այս կոդը, որ ես հիմա կգրեմ, ասենք թե alert by, ասենք թե ստեղ անում ենք alert hi, Եվ միշտ եթե բարևում ենք, նաև պետք է ասել ստեսություն, ու ասենք թե, չէ։ Օքեյ, մենք գիտենք, ստեղ ուրեմն alert կանի error happened, ինչ-որ սխալ բան եղավ, և ստեղ կասի, օքեյ, ստեսություն, չէ։ Օքեյ, հիմա եթե մենք այս a-ը կանչենք, ինչ կլինի, դե կասի hi, հետո սա գիտենք, որ syntax error կտա, հետևաբար կմտնի այս catch-ի մեջ, կտեսնենք error happened, հետո կմտնի finally-ի մեջ, կասի by, և ամենը կավարտվի, չէ։ Եկեք աշխատացնենք, hi, error happened, by, պարզ է, չէ, ոչ մի խնդիր չկա այդտեղ, բայց նայեք ստեղ, պատկերացրեք, մենք այս catch-ի մեջ, ինչ-որ մի ասենք թե անում ենք return, կամ պատկերացրեք հենց կոդի մեջ, մենք ստեղ որոշում ենք ասել return, yay, չէ, sense, բայց այս by-ը անպայման պետք է աշխատի, չէ, Եթե մենք սենց աշխատացնենք, չնայած ստեղ return ենք անում, օքեյ, ստեղ return, մի րոպե, եկեք սենց անենք, ստեղ error չի լինելու, չէ, ստեղ կասենք մի հատ hi, և return կանենք, նշանակում է ֆունկցիայից դուրս ենք գալիս, չէ, Եթե մենք ուղղակի ստեղ գրենք alert by, այսպես, եւ finally match չդնենք դա, այսպես, ինքը ստեղից return կաներ եւ էս էլ չեր աշխատի, չէ, որտեղ return նշանակում է ֆունկցիայից դուրս են գալիս, վերջ, հաջողությունս էս, այն մնացածը ինչ որ գալիս է իրանից հետևից, այլևս չի աշխատի, bytes, եթե մենք անպայման ուզում ենք որ by-ը աշխատի, մենք կարող ենք այսպես անենք, այս պարագայում նույնիսկ եթե մենք return անենք Մեկա, քանի որ ինքը try catch բլոկի մեջ է, անպայման return անելուց առաջ կաշխատի սա, okay, նայեք ստեղ, hi, by, նկատեցիք, որ by-ը եղավ, իսկ եթե առանց finally ստեղ դնենք այսպես, տեսնենք hi և վերջ, որովհետև return արեցինք և ավարտվեց Հետևաբար, եթե մենք այսինքն ինչ-որ կոդային բլոկ ունենք, որը պետք է աշխատի, որից հետո անպայման ինչ-որ ուրիշ կոդ պետք է աշխատի, error թե լինի, թե չլինի։ Դա կարաչակեմ դնել finally բլոկի մեջ, հա։ Իսկ եթե ուզում ենք բռնենք սխալը, հա, որպեսի process անենք, որպեսի ինչ-որ կոդ կանչենք, որպեսի ինչ-որ էկրանի վրա ինչ-որ բան նկարենք, որ հոփ-հոփ ինչ-որ բան է կատարվել եւ այլն, այդ ժամանակ օգտագործում ենք catch-ը, okay։ Մի անգամ էլ էս ամենը շատ պարզ բացատրեմ, նայեք ստեղ, կա try, որը նշանակում է փորձիր, ունի սկիզբ, ունի վերջ, հետո կա catch, բռնի, որը ընդունում է ինչ-որ error object, այդքան բան, հիմա ստեղ մենք կարող ենք ինչ-որ, ասենք թե const a թող լինի 3, չէ, որը okay է, ստեղ սխալ չկա, պատկերացեք մենք ավելացնում ենք մի հատ սխալ, Ինչի ասա սխալ, որտեվ const նշանակում է a-ը չի կարող փոխվի եւ մենք ստեղ փորձում ենք փոխել։ Սա կտա error, չէ։ Error-ի ժամանակ ինչ կլինի, կկանչվի այս բլոկը, այսինքն սկիզբն է, վերջնա, ինչ որ ստեղ գրեմ, կաշխատի։ Alert something went wrong։ Ինչ որ մի բան սխալ գնաց։ Հիմա սա եթե աշխատացնենք, տեսնում եք, something went wrong։ Բացի catch-ից մենք նաեւ կարող ենք ասենք finally այսպես, սկիզբ և վերջ, որտեղ կարող ենք alert ասենք, okay, now what, okay, իսկ հիմա ինչ, եթե աշխատացնենք, սկզբից կասի something went wrong, հետո կասի, okay, հիմա ինչ, և իհարկե կարող ենք շարունակենք մնացած կոդը, այսինքն հիմա կլինի something went wrong, okay, now what, և իհարկե մնացած կոդը, ինչի մնացած կոդը, որովհետև մենք բռնեցինք error-ը, թույլ չտվեցինք, որ ինքը ջարդի եւ ցխի մեր ծրագիրը։ Իսկ առանց այս ամեն ինչի, առանց try catch-ի, եթե մենք թույլ տանենք այսպեսի սխալ, սա, ինչպես տեսնում եք, չի աշխատի եւ մենք ուրեմն մտնում ենք ստեղ եւ տեսնում ենք, որ կա type error assignment to constant variable։ Իմիջայլոց տեսնում եք ստեղ uncut։ Uncut նշանակում է չբռնած։ Այսինքն ինչ է ստացվում, որ կա այս տիպի error, որը մենք չենք բռնել կոդի մեջ, հետևաբար ինքը ստեղ ասում է, որ ինքը uncut, չբռնած error է։ Եթե մենք իրան բռնենք, եթե անենք try եւ i ստեղ անենք catch, catch նշանակում է բռնել error։ Այդ ժամանակ արդեն մենք բռնում ենք, հետևաբար ինքը console-ում էլ չի նկարվի, եթե իհարկե մենք չգրենք ստեղ console.error կարող ենք անենք ստեղ, օրինակ ասենք oh-oh ասենք ինչ-որ սենց մի բան, smiley-ք գրենք, հեկեք հիմա աշխատացնենք, սա clear անենք, run անենք, uh-oh, և ինչպես տեսնում եք, այդ alert-ը եղավ, որովհետև մենք այս error-ը բռնեցինք և չթողեցինք մեր ծրագիրը ջարդի։ Okay, ահագին բան սովորեցինք, մի հատ էլ բանի մասին խոսանք և արդեն կավարտենք, նայեք ստեղ, ուրեմն հերիք չի, որ մենք կարող ենք Եղած error-ները բռնենք, մենք ինչ error-ների մասին ենք, հա, մինչև էս բան խոսացել, ուրեմն syntax error, reference error և type error, չէ։ Բաժվում է մենք, որպես ծրագրավորող, նայենք կարող ենք ստեղծենք error։ Հետաքրքիր է, չէ։ Ինչպես, նայեք ստեղ, անում ենք throw, այսինքն մենք գցում ենք կամ ստեղծում ենք մի հատ error։ Error-ը ինչ է, object-ը, չէ։ Որը ունի իրա function constructor-ը, այսպես, և իրան մենք փոխանցում ենք տեքստը, որը ուզում ենք երևա էկրանի վրա, օրինակ Ռուբենի error message, minteszek, kiszállj, kiszanglen. Ekek uramen steg uramen debugger tennénk. Jep, usomnásjénk ez objekte vormink steg brnek, naik steg. Hírope, runnénk anum. Uramen ez airy masnénk menk hosszom, vorra száj. Tesnumek, inka uni message, Rubeni error message. Inka nájev uni stack. Այս ստակը ինչ է, հիմա բացատրեմ, բայց միջև բացատրելը հույսով մեզ քանը պարզ էր, որ մենք կարող ենք մեր error-ը գցենք, այսպես ասած հայտարարենք կամ ստեղծենք, և այդ նույն error-ը հետո կարող ենք կամ catch անենք, կամ եթե catch չանենք, նշանակում է սա մեր ծրագիրը կջարդի, և այս error-ը կտպվի ուրեմն console-ում, uncut error կլինի, այդ բառը. Okay, stack-ի մասին, նայեք ստեղ. Ունեմ մի հատ function a, որը կանչում է մի հատ b function-ին, որը ստեղծում ենք ստեղ, որտեղ որ ինչ-որ վատ բան ենք անում. Եկեք մերը, throw new error, ինչ-որ վատ բան եղավ, okay? Ու մենք կանչում ենք a-ին. Այսինքն a-ին կանչում ենք, գալիս ենք ստեղ, b-ին կանչում ենք, գալիս ենք ստեղ, և ստեղ error-ը լինում է, չէ? Okay. Ինչ կլինի, ինչ կտեսնենք, եկեք ուրեմն սա աշխատացնենք, run, տեսնում եք այս ավելորդ այս ինֆորմացիան ստեղ, դա stack-ն է, ինքը ասում է այն հերթականությունը ֆունկցիաների, որոնք որ աշխատել են, միջև մենք հասանք մեր error-ին, օրինակ, նայեք, ինքը ասում է, որ մենք ստեղից սկսեցինք, ճիշտ է, a-ի կանչեցինք, չէ, դատից սկսեց, հետո մտանք ուրեմն a-ի մեջ ու a-ի մեջից կանչեցինք b-ին Հետո B-ից մենք կանչեցինք B-ի մեջ, կանչեցինք, դե չկանչեցինք, հենց գցեցինք մի հատ error, այս uncut error, uncut, այսինքն չբռնված, catch չկա իր շուրջը, կապ չունի ինչքան ուժեղ է ծրագրավորողը, մենք բոլորս առնչվում ենք սխալների հետ, Ամենաշատը հիմնականում առանջվում ենք լոգիկայի սխալների հետ, բայց բոլոր այս սխալները մենք միշտ հանդիպում ենք որը okay է, ընդհանրապես պետք է քայլ առ քայլ իրենց ուրեմն փորձել լուծել, որը իրականում հերիք չի, որ մեր գործը ուրեմն կոդ ստեղծելն է, ծրագիրներ ստեղծելն է, մեր գործը նաև այո սխալների գտնելը եւ իրենց շտկելն է։ Այնպես որ պետք է բավականին ուժեղանանք այս հմտությունով։ Հույսով եմ այսքանը, բարձր շուտով կհանդիպենք։ Բարև։